ասեմ, այս ժամանակ նախկին ընդրություններում, ասենք Կիրագոսյան Մարգոսը ենթադրել, ասում էր Շևչան գիտես ինչ ես 2000 ձայն բերում, ես 2000 ձայն, ամի 2000 ձայն, մարդշային 10000 ձայն ու ինպես խոստանում, չէ, հիմա այս համանալություն հնարավորությունը տալիս այդ մարդը, որ այդ կան ձայն էր բերում, ինք իր թերկրացունը դնի, ես ընդհանի ձայն էր բերում, հաստամ եմ ինչ ինպես ենք խոսկեր, բարդատ չէ ինք պատրամավոր դարնա, բայց ինքը բուսացությանն է ձայն բերում, համանալությունը շատ բան փոխեց, շատ բան փոխեց, ի վերս կարծում եմ, որ այդ շատ բան փոխելու ընթացքում ընդրակաշակը նույնպես գոնե պիտի, եթե չվերանա, պիտի նվազագույնի հասնի, եթե չվերանա, Իրանի վերանա դա, որտեղ ամենահամոց բաներից մեկը ընդրակաշակն է, ամենը, որ մենք տարիների ընթացքում մեր ժողովրդի